Այսօր մենք ուղևորվում ենք ուղիղ Գլաձոր։ Սիրված մայրիկի եւ սրբության օր շնորհավորելու ծննդյան օրն է մեր տիկին 06 կլեր, իշ պետք է լեր, Էմիլիայի։ Շահեցիք դուք, այսօր ձեր ծնունդն է, գեղեցիկ օր։ Չորս երեխաները որոշել են նրան ուրախացնել։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերու։ Բարեկամներս, այսօր մենք ուղևորվում ենք ուղիղ Գլաձոր։ Սիրված մայրիկի եւ սրբության օր շնորհավորելու ծննդյան օրն է մեր տիկին Էմիլիայի։ Նա շատ ուրախ է, բայց չգիտի, որ հեսա ավելի շատ է ուրախանալու, քանի որ մենք ենք գնում։ Գնում ենք ուրախություն տանենք նրան, որովհետեւ նա արժանի է։ Չորս երեխաները որոշել են նրան ուրախացնել։ Իսկ Վարդանը որոշել է մի տորթի վրա երկու տեղով լիքը մոմ դնի։ Վարդանն այդպիսին է, վերջերս աչքից սիրահարվել է ու մենք Վարդանին կորցնելու ենք, նա ամուսնանալու է ի վերջո եւ կար Վարդան, չկա Վարդան, կարգախոսով Վարդանին ասեն գնա մեղրամիս։ Ուրեմն, ընկերներ, հիմա մենք չքնաղագույն Գլաձորում ենք, Գլաձոր գյուղը Վայոց ձորի։ Ձորեր են ամենտեղ եւ ձորի պակաս մենք չունենք։ Եթե կկարոտեք ձորը, եկեք Վայոց ձոր։ Ձոր ունենք լիքը տարբեր տեսակների։ Հիմա, ընկերներ, անձրևում է եւ անձրևից հետո միայն գեղեցկանում է բնությունը եւ արթնանում խորը քնից։ Անցանք մեր Ռոման եղբոր խանութի կողքով եւ գնում ենք ավելի վստահ։ Ընկերներ, երբ որ վերջանում է գյուղ Գլաձորը, սկսում է գյուղ Վերնաշենը։ Գյուղ Վերնաշենը մի հարազատ ու լավ գյուղ է մեզ համար, որովհետեւ մեր ծննդավայրն է։ Եվ այս թաղ ամեն անգամ մտնելուց ես սպասում եմ, որ պագրիշկաս պտի տրաքի։ Տեսնես երբ կսարքեն ես խողովակները, որ մարդու պագրիշկեքը մնան անվնաս ու անվտանգ։ Տեսեք, նեղ արանքներով ենք գնալու, հիմա էքստրեմալ խուսավարում է, թիավարում, որպեսզի մեքենան մնա սաղ սալամատ։ Տեսեք ինչ նեղ արանքներով են գնում, ընկերներ։ Հələ լավ ա մի բան էլ, Գրիգորը բերեց տրակտորը ու լայնացրեց ճանապարհի մի հատվածը, որտեղից կարող ենք շրջադարձ անել ու դուրս գալ, ոչ թե զատնի հետ գնանք հետադարձով, որը որ առավել բարդ ու դժվար է։ Հիմա մենք ամեն դեպքում ունենք նեղ արանք, գնում ենք նեղ արանքով, որպեսզի հասնենք շատ սիրված մայրիկին։ Մայրերի համար միշտ կարելի է ռիսկի դիմել, ընկերներ։ Էս պրիորան ինչ այլ է։ Խփել եք ինչ է։ Հա? Հա, դուրսնա ոչինչ, ինչ անենք, մենք արդեն պատրաստ ենք ամեն ձև։ Դու Վարդան 60-ամյակի տորթը, մայրիկի, Էմիլիա մայրիկի օրն է այսօր, ընկերներ։ Վարդան, դու դուրս արի, անձրևի տակ մենք հիմա գեղեցիկ մի անակնկալ ենք անելու, մայրիկը դուրս է եկել։ Այսօր դուրսն են բոլոր մայրիկները, աշխատում են։ Նրանց չի էլ հետաքրքրում արև, անձրև կամ մյուս բաները։ Օ, օհոհո։ Ապեր։ Հա, այդպես էլ է գնաց։ Տիկին Էմիլիա, այսօր ձեր օրն է։ Մենք գալիս ենք ձեր ծննդյան օրը։ Շնորհավոր, այդտեղ էլ ես կանգնեք այդ սիրուն տեղը, այդ ինչ սիրուն է։ Հազար բարին, այսօր ձեր Այդ ինչ եք անում։ Մենք գողության ականատես դարձանք, այս սիրուն բաները կտրում են, տանեն, վերջի զանգ անեն, հա? Հա։ Շնորհավոր լինի ձեր ծննդյան, այս սիրուն օրը։ Այս տեսեք հəl ինչ ենք արել։ Հələ տեսեք ինչ են գրել։ Զրոն առաջ տնե հերիշ։ 06 կլեր, իշ պտի լեր։ Երազանքները պահեք, չեք թող կատարվեն ձեր բոլոր նվիրական երազանքները, ձեզ շատ են սիրում, դուք ճանաչվել եք։ Երնեք ջուր տայիր առաջվա պես քո նուրբ ափով։ Խաղաղությունը կգա, որովհետև այդ պահն էր այդպիսին։ Ստեղ էլ գրված է աշխարհի ամենալավ մայրիկին։ Խղճի չափով։ Տամ ձեզ քաղցրությունը։ Վերցրեք քաղցրությունը։ Իսկ հետո քաղցրությունը կարաս վերցնես պահես քո մոտ, որ ծաղիկ տանք։ Մարինե, կարող է դու նվիրես ծաղիկները։ Հա? Նվիրում ես։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնով սրտիս Զալ մեր ոսկեգույն թիթեռնիկները գնացին դաշտերով։ Եվ իհարկե կարևոր մի բան էլ կա։ Արա, սա մեջից թռա, բացի էս մի բան էլ, տեսե ինչ չի թռել։ Լիթ հան, էդ մեջը կար, բայց սրանք հատուկ շահովի են։ Շահեցիք դուք, այսօր ձեր ծնունդն է, գեղեցիկ օր։ Լավ որ բարձր տրամադրություն։ Բանը, հա, կասեմ, ես ունեմ սրանից մենակ, ուրիշ ոչ ոք չունի։ Չէ, ինձի ներող կլնեք, բալիկիս վերցնելու ժամն է պարտեզից։ Անուշ արեք դուք, լսի, ինչ եմ արել։ Հարուր ես այդ կնկան հանի տար։ Բա, այդ, բա, եկել եք սենց գոքորի, փոքրիկ գոքորիչ ոնց ես։ Լավ ես։ Հələ լսի, վայենի անուշ աղբեր ունենք, էսի հագի, որ գլուխը չթրջվի։ Հələ, բա, էս ինչ եք արել, էս ինչ է անում, է գյոզալ բնությունը կտրտել եք, ինչ է։ Դե լավ։ Վա։ Ձեզ լավ որ մենք պարտեզից ուշանում ենք։ Հա։ Մանեին տվեք տանեք։ Ինձնից աջ Արթիկի գեղեցկագույն տուֆն է։ Արթիկցիներ, շնորհակալ ենք նման քարի տեր դարձնելու համար մեզ։ Մի քիչ որ էժանացնեք, ավելի շատ կբերենք։ Գին գցեք, որ գանք, բերենք մեր տներն էլ սարքենք։ Մի երկու օր առաջ Արթիկի կողմերն էինք, օրինակ Քարակերտ, ու ինչ տեսնենք, որ բոլորը սրանից են գնելու տուն սարքել, իսկ մենք չենք կարում, որովհետև շատ թանկ է էլի լինում։ Էժանացրեք, զեղչեր արեք։ Եթե ունենք զեղչանող անուշ աղբերներ, զեղչ արեք, առնենք տանենք մի 20 կամազի ռես։ Տարարամ տամ տարամ, տարարամ տամ տամ տամ։ Ոչ մեկ չի հաղթ։